Հարց համար 30 Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ լրացում կատարելու եւ կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-11-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցազեկուցող Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան, համեցեք պան Մկրտչյան։ Մեծ արգո պան վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն նախորդ նիստում տեղեկացրել էինք, 40,000 եւ պլյուս 10,000 դրամ աջակցություն պետք է մենք տրամադրենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված այն անձանց 6-ամսյա ժամանակահատվածում ժամանակակից կացաններում բնակվելու եւ 10,000 դրամները կոմունալ ծախսերի վճարման համար։ Սույն նախագծով հստակեցվում է, հատկացվում է անհրաժեշտ բյուջեն հոկտեմբեր ամսվա վճարումները սկսելու համար։ Ինչպես արդեն նշել ենք, հոկտեմբեր ամսվա համար նոր դիմումներ գրելու անհրաժեշտություն չի լինի եւ վճարման համար հիմք կընդունվի 100,000 դրամ սոցիալական աջակցության միջոցառման շահառուների ցուցակը եւ այս ամսվա վճարումը, վճարման ցուցակը ձևավորվում է անկախ այն հանգամանքից, թե տվյալ անձը ժամանակավոր բնակվում է բնակչության սոցիալական պաշտպանության հաստատությունում կամ պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող տարածքներում, բայց այնուամենայնիվ կշարունակվի գործել հետևյալ սահմանափակումները. Եթե Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները գրանցված կլինեն բնակության պետական ռեգիստրում, հաշվառման մասն է խոսքը, կամ Հայաստանի Հանրապետությունից բացակայեն, կամ սեփականության իրավունքով կունենան անշարժ գույք։ Ամսական դրամական աջակցությունը վճարվելու է սեփականության իրավունքով իրեն պատկանող բնակելի անշարժ գույք չունեցող շահառուներին 50,000 դրամի չափով, 40,000 դրամ ժամանակավոր կացանում բնակվելու եւ 10,000-ական դրամ կոմունալ ծառայությունների ծախսերի կատարման օժանդակելու համար։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում սեփական իրավունքով իրեն պատկանող բնակելի անշարժ գույք ունեցող շահառուին 10,000 դրամի չափով կոմունալ ծառայությունների ծախսերի կատարման օժանդակելու համար։ Նշեմ, որ նոյեմբեր ամսից արդեն մենք կգործարկենք հարթակ էլեկտրոնային, որտեղ որ մեկանգամյա դիմումի հիման վրա կմշակվի տվյալները եւ կտրամադրվի համապատասխան աջակցությունը։ Միայն եւս մեկ անգամ նշեմ, որ այստեղ աջակցություն չի տրամադրվի նրանց, որոնք որ ունեն սեփականություն, ունեն, ապրում են պետության հոգացության ներքո, խնամքի հաստատություններում կամ այլ համայնքային եւ պետական ուրեմն կացարաններում եւ հնարավորություն կունենան այդ գումարի շրջանակներում գտնելու վարձակալության բնակարաններ եւ տեղափոխվելու, որի աշխատանքներին մենք հայտարել ենք, որ նաև մեր տարբեր պետական կառույցներ մեծապես կօժանդակեն մեր հայրենակիցներին։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ինչպես տեսակ խոսքը վերաբերվում է կեցության աջակցության ծրագրին, որի համար Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերը և եղբայրները մեկ անձի հաշվով անկախ տարիքից կստանան 40,000 դրամ ենթադրվող բնակվարձի համար և գումարս 10,000 դրամ կոմունալ ծախսերի համար։ Այստեղ ուղղակի պարոն Մկրտչյան, ժամանակավոր կացարան հասկացությունը կարող է որոշակի շփոթեցնող լինել, խոսքը այս գումարը տրվում է մարդկանց բնակարան, բնակելի տարածք վարձելու համար։ Եվ ձեր խոսքի մեջ դուք նշեցիք նրանք, ովքեր գտնվում են խնամքի վայրերում և համայնքային կամ հաստատություններում։ Այստեղ մենք պետք է հստակ պարզաբանում դնենք, որովհետև կարող են լինել մարդիկ, ընտանիքներ, որոնք այդ հաստատություններում տեղավորված են, բայց նաև մեր ուղերձը այն պիտի լինի, որ եթե մարդիկ գնում են վարձով բնակարան են վերցնում, այս գումարը իրենց տրվելու է։ Այսինքն դուք, ես ինչքան հասկացա, նկատի ունեք խնամքի հատուկ կարիք ունեցող մարդկանց, ովքեր կարող են սոցիալական տարբեր հաստատություններում բնակվելիս լինել և չի ենթադրվում, որ նրանք պետք է լքեն այդ հաստատությունները և գնան բնակարան վարձեն։ Մնացած բոլոր դեպքերում մենք աջակցությունը տրամադրում ենք ընդհակառակը և նաև խրախուսում ենք սրանով, որպեսզի մեր այդ հայրենակիցները բնակարան վարձեն, և դեպք կա, որ տարբեր տեղերում են իրենք բնակված, տեղավորված, կարճաժամկետ այդ խնդիրը մենք լուծել ենք, բայց մենք հիմա նրանց խնդրում ենք, հորդորում ենք,
նրանք ովքեր հատուկ խնամքի հաստատություններում չեն, նրանց խնդրում ենք, հորդորում ենք, որպես այս գումարի շրջանակներում նրանք բնակարաններ վարձեն եւ մեր դիտարկումները ցույց են տալիս, որ իրատեսական է, որ այդ գնով նրանք կարող են բնակարան վարձրել եւ իրենց գերության հարցերը լուծել։ Ճիշտ եմ վերարտադրում։ Այո, պարոն վարչապետ, այս պայմանագրությամբ մենք ունենք ավելի քան 222 հայրենակիցներ, որոնք որ ունեն խնամքի կարիք, միայնակ տարեցներ են, հաշմանդամություն ունեցող ավագ սերնդի ներկայացուցիչներ, որոնք որ պետք է լինեն պետության հոգացության ներքո, բայց ասեմ, որ նրանց շրջանում նաև կան մարդիկ, որոնք որ ինչպես դուք նշեցիք, տարբեր տեղերում են ուրեմն ապրում, այսինքն ընտանիքի ինչ որ անդամ գտնվում է Սյունիքի մարզում օրինակ, բայց ավագ սերնդի ներկայացուցիչը այս պայմանագրությամբ, քան որ ունի խնամքի կարիք, պետական հոգացության ներքո, բայց նաև սա հնարավորություն կտա ընտանիքների վերամիավորումը իրականացնելու, բայց բոլոր նրանք, որոնք որ չեն գտնվում այս մեր խնամքի հաստատություններում կամ գտնվում են պետական կամ համայնքային ինչ-որ կացարաններում, մենք նոյեմբեր ամսին իրենց գումարն ասել ենք կտրամադրենք այն դեպքում, եթե դուք հարթակում կնշեք, կլրացնեք համապատասխան տեղեկատվությունը, իսկ մենք այդ հարթակի մասին տեղեկատվությունը շուտով կհրապարակենք, այսինքն հոկտեմբեր ամսին բոլորը կստանան, բայց նոյեմբեր ամսից արդեն մենք կստանանք տվյալները, կվերլուծենք եւ դրա հիման վրա կվճարենք նաեւ համայնքային պետական տարբեր հաստատություններում այս պայն ապրող մեր հայրենակիցներին։ Շատ լավ, հիմա մեր պայմանավորվածությունը պահվում է, որ այս ամբողջ գումարը ամբողջությամբ անկանխիկ եղանակով փոխանցվելու։ Հոկտեմբեր ամսվա համար, քանի որ պետք է մենք 100 000 դրամի ցուցակի հիման վրա շահառուների տրամադրենք, նոյեմբեր ամսից արդեն ամբողջությամբ անկանխիկի տրամաբանության կգնանք, որովհետև այնտեղ հոկտեմբերին ինչ որ ում ենք կանխենք տալ 75 պլյուս տարիքի հայրենակիցներին եւ առաջին եւ երկրորդ կարգի հաշմանդամներին մենք ուճարում ենք հայկոստի միջոցով։ Հարցերը ինչի՞ չենք լուծում, արագ որ այդ հարցերն էլ լուծենք, քանի հոգու ենք մենք կանխիկ եղանակով տալիս գումարը։ Այս պահի դրությամբ մենք 100 000-ների անկանխիկ 2600 հոգու համար ենք գումար փոխանցել, եթե չեմ սխալվում, 2600 հոգու համար ենք գումար փոխանցել անկանխիկ հայպոստին, ներողություն, կանխիկ անկանխիկի դեպքում 80 000 արդեն վճարում ստեղության տեղի ունեցել։ Իսկ ինչի՞ է 80 000, իսկ մյուսների պարագայում ինչի՞ վճարում չի արվել։ Այսօր մենք արդեն ուրեմն միասնակ ասոցիացիական ծառայություն եւ կենտրոնական բանկի գործընկերները մշակել են շուրջ 10 000 հոգու, այդ թվում 3700 հոգի երեխաներ, նոր քարտապաններ մնացածը եւ նոր հաշվառված հայրենակիցներին այսօր եւ վաղը վճարումները կսկսենք 10 000, բայց ինչպես եւ մյուս շաբաթ ակնկալվում է, որ շատ ավելի մշակված տվյալներ մենք վաղը օրվա կես կունենանք արդեն։ Իսկ հիմա մենք ունենք տվյալ, ինչքան մարդ արդեն բանկային քարտ ունի։ Նախորդ շաբաթ 4200-ի կարգի նոր քարտապան կար եւ ընդհանուր թվի մեջ 100 000-500-ից եւ ավել, կարծում եմ 10 000 հոգի այս պահի դրությամբ մեզ հայտնի արդեն կան նոր քարտապաններ, լրացուցիչ 80 000-ից բացի 80 000-ից բացի 5 000, բայց մշակվում են տվյալները, վաղը արդեն շատ ավելի հստակ կլինի։